Դուք ինձի պես ուրիշտեղ ծնած չեք, դուք հայրենիք ծնած եք։ Ձեր բախտը հիմա չեք կրնար հասկնալ, հետո պիտի հասկնաք։ Ձեզ մեզ շատեր պիտի այցելեն ամբողջ աշխարհ, պիտի տեսնեն շատ գեղեցիկ ու անուշ տեղեր, ու պիտի հասկնան, որ ավելի գեղեցիկ ու անուշ տեղ չկա, քան հայրենիք։ Վիլյամ Սարոյան։ Թուրքերը ուզեցին մեզի փնաչնչել, մեզ քանդել որպես ազգ և մեր եկեղեցին ալ հետաքանդել։ Ես իմ բաբիգիս վրեժն եմ, չքանդեցին։ Այսին իմ միջոցավը իմ բաբիգս ապրում է և աշխատում է որպես քահանա իր ժողովրդի մեջը։ Իմ արմատներս գուքան Արևմտահայաստանի Խարպետ նահանգից։ Հայրս Խարպետ նահանգի Շնտիլ գյուղ է ծնված, և ասեմ, որ Շնտիլ գյուղը արդեն գիհիշվի ուրարտական թագավորության ադենը, նախքան Քրիստոս մոտավորապես 900 տարի այնտեղ գիհիշվի որպես Թիլ Ադզնի, և ուրեմն հայրս այդ գյուղից է։ Մայրս Ալթարցյալ Խարպետի Աշվան գյուղից է, Աշվանը ավելի Չմշկազակի մոտն էր, Չմշկազակն ալ նշանավոր էր 6-րդ դարու բյուզանդական հայ ազգի գայսրի մի, Հովհաննես Չմշկի գոգով։ Եվ ուրեմն ծնողքս ծնած են Հայրենիքում, և 1915-ին իրենք արդեն մեջի եղան հայկական դեղահանության և ցեղասպանության։ Մայրս իր ընտանիքին հետ իրեն կրցան Փախչիլ Դերսիմ, որ քյուրդական շրջան մներ, հետո Դերսիմից անցան ռուսական բանակին գողմը 1916-ին, հետո երբ ռուսական բանակը քայքայվեցավ, նրանց հետ ետ քաշվեցան, եկան մինչև Ալեքսանդրապոլ, ներկա Գումրի, և ուրեմն իրենք ելան Ալեքսանդրապոլից և կացին Թիֆլիս, Վլադիկավգազ, Գրոզնի, Մայքոպ, Կրասնոդար, Արմավիր, մինչև Նովորոսիսկ, և այնտեղից անցան եկան Իստանբուլ և Բոլիսից Ամերիկա եկան, և մայրս Ամերիկա եկավ 1921-ին։ Հայրս որբ մնաց Խարպերտ Գերմանացվոց որբանոցին, որ հետո դարձավ ամերիկացիների որբանոցը, հետո 1922-ին Մուստաֆա Քեմալ Ատաթուրքը պահանջեց, որ հայ որբերը կամ պիտի խնամվին թրքական կառավարության կողմից, կամ ամերիկացիները կրնային հանել որբերը և դանիլ ուրիշ երկիր, և այդ պարակային հայրս որբերի հետ փոխանցվեցավ Բեյրութ Անտիլյաս, և այնտեղ Անտիլյաս Նիրի Ստրիլիֆի որբանոցի մեջ է, մինչև 1927-ը, երբ որ իր եղբայրը, որ Ամերիկա կացեր էր 19 տարի առաջ, զինքը դավ և բերել տվավ Ամերիկա, ուրեմն հայրս 1927-ին Ամերիկա եկավ, և այնտեղ Ուստուրում ծանոթացավ մորս հետ, սիրահարվեցան և ամուսնացան։ Մեր տունը հայկական օջախ մներ, այսինքն մայրս քահանայի զավակ էր, իմ բաբիգս նահատակվեցավ 1915-ին, իմ քերիս ալգամավոր եղած էր ռուսական ճակատին վրա առաջնամ աշխարհային պատերազմին, և ուրեմն մեր ընտանիք մորս կողմից շատ զորավոր հայկական ինքնություն ուներ։ Հայրս միշտ գսեր, որ որբանաց երտալով մի լավություն մգար, այն էր, որ ինքը լավ գրտությունը ստացավ որբանոցին մեջը, մինչդեր անոնք, որոնք որբանոց չկնացին, լավ գրտություն չունեին հայերենին, և ուրեմն հայրս հայ օրաթերթը միշտ կարտում էր, և հայկական անցուդարձերով միշտ զբաղվում էր։ Ուստուր մեծա, և ասեմ, Ուստուրը հետաքրքրական քաղաք մներ, նրա մեջ գային բազում ազգեր, բազում գրոներ, մինչև 5 տարի կան անգլերեն չէի գնար խոսիլ, դունին մեջը լրիվ հայախոս էին,
Pezedo yapurtu brotskatsi anchust anklerin astetsutyuny mets yegav yev asem mikane daruts edo alyevs hayeren chey qoser almian anklerin go qosey nunis tsnokis et anun kal mishta go pahanchen vor hayeren qosim che amerikayen anklerin petke qosin yete mayresin ziyet hayeren qoser janabarin iren gsey ktistagits Անգլերեն խոսիր, հայերեն մի խոսիր, որտեվ չէի ուզեր օդար երեր դալ։ Գամաց-գամաց տեսանք, որ նշանավոր հայեր կան։ Օրինակ Ուիլյամ Սարոյանը այն անձն էր, որ առաջին հերթին մեզի հպարտեց, որ հայ ենք, որ ինքը հայ էր, մենք էլ հայ ենք։ Եվ անոր քիրկերը կարտացի էր, իմ վրա ազդեցություն ունեցավ իր քիրկերը։ Եվ այսպես կամաց-կամաց մենք այնտեղ եկանք, որ հայերը այդպես նվազ ազգ մը չեն։ Երբ որ 16 տարեկան եղա, մի քանի հայ ընկերներ ունեցա, եւ անշուշտ մենք կսիրենք նստել մեր դերդերին մասին խոսել, ըգոդուն դերդեր ունենք, մեր ծնողքը երկրից եկած, լավանքրեն չկիցո եւ այդն այսպես, եւ ուրեմն ավելի մոդեցա այս դղոցետ, եւ նրանց միջոցով ավելի ընդհանրապես հայության հետ, եւ սկսա եկեղեցի երթալ։ Մեր եկեղեցին Իմ դունից 4 կիլոմետր հեռու էր, բայց ամեն գիրակի քերիս դուգուն հետ քալելով գերտայինք եկեղեցի։ Նախ եկեղեցի կացի եւ քահանան ասա, որ ինչ համար երկեցի խումբին մեջ չես երկել, եւ սկսա երկեցի խումբին մեջ երկել, հետո Սուրբ Սեղանին սպասարկել, հետո կամաց-կամաց երդասարտացին անդամ եղա, եւ այսպես շատ հետաքրքրվեցա եկեղեցիով։ Մի օրը Եկեղեցու խորհրդի անդամներից մեկը ինձ կանչեց իր գովը եկեղեցուց հետո եւ ասա, որ Արթյուր, անունս Արթյուր էր, լսած եմ, թե դու քահանակ ուզես լալ։ Անդրադարձա մի րոպե, հա ճիշտ է, որ մեկ այդպեսի բաներ մսած եմ, բայց լուրջ չէի, բայց ինքը ինձ հարցուց ասավ, ուզես քահանալ լինել, եւ մեկն ասի, այո, ուզեմ քահանա լինել, եւ ասավ, այսպես պետք է անես, այս մեր եպիսկոպոսին անունը այս է, հասցեն, չէի գիտեր այս բաները, հասցեն այս է, դու նամակ գրե իրեն, եւ անեգա քեզի ուղղություն կուտա, եւ անեգա դիրան արքեպիսկոպոս Ներսոյանն էր, որ մեր 20-րդ թարու նշանավոր հայ եկեղեցականներից էր, եւ անեգա հետաքրքրվեցավ ինձ, եւ ուրեմն երբ որ դպրոցը վերջացուցի 1952-ին, 17-18 տարեկանի, ինքը խրգեց ինձ, շատ հետաքրքրական է, Բեյրութ, Անտիլյաս, Անտիլյասը, որ հորս որպանոցն էր, եւ հետաքրքրական է, որ որպանոցը փակեցին եւ ծախեցին Գելիգիո Կաթողիկոսության, եւ այն ադեն ուրեմն Գելիգիո Կաթողիկոսության ջեմարանը կամ Տբրևանք, ինչպես որ իրենք ասեն, այնտեղն էր, այսինքն այն նույն տեղը, որ հայրս 4 տարի մնաց որպանոցի մեջը։ 3 տարի հոնդեղ կացի, այնտեղ հայերեն սորվեցա իրականին մեջը, այսինքն ես չէի գնար 5 պարքով քովի բերել հայերեն խոսելու համար, բայց այնտեղ սորվեցա։ Առաջին տարին, երբ որ քննության նստեցա, բոլոր քննություններից մեջը ծախողեցա, որտեվ չէի գնար հայերեն գրել եւ այլն, բայց հետո սորվեցա, եւ երբ որ ալևս վերջին դարիներ նիշերը շատ բարձր էին, ետ եկա Ամերիկա, ուր որ համալսարանին մեջը շարունակեցի աստվածաբանական ուսումս, մի իրգուն մը նստած եմ Նյու Յորքի մեջ, խումբ մը հայդուղոց է, եւ մի տղամ մը ասա, որ Նյու Ջերզիում այս ինչ աղջիկը կա, մի մը սկսավ խոսիլ, ես իրենսի, ես կարծեմ այդ աղջիկը գիտեմ, եւ այս տղան սկսավ քովապանել աղջիկը, ասավ, իրապես քեղեցիկ աղջիկ է, լավ աղջիկ է, ես այս տղուները ավելի արագ պիտի շարժեմ, եւ ուրեմն կանեմ օր հետո բարանտես մը պիտի լար, մենք այն ադեմ բավական այսպիսի ընկերային սերնակներ ունենայինք, որպեսի հայ տղակը հայ աղջիկներին հանդիպին, եւ ասի, որ անպայման ինքը հոն գլար, եւ ուրեմն սերնարգին կացի,
քիչ մգանուղ կացի եւ ինքը հնչեր եւ գերեւի որ պիտի չկա, բայց քիչ էլ դու այն աղջիկը որ գարձեցի թե այն էր որ մասին գխոսեր այդ տղան եկավ լավ էր երևում եւ ուրեմն գիտեք հայկական շուտ սպարերը լավ են որ դեվ գրնաս հիմա մեր շուրջ բարերը լավ են, որ դեվ գրնաս ամբիճաբես մեկի մկովը կանքնիլ, առանց կնտրելու, որ ինձ ետ կամ կպարես եվ այլն։ Եվ ուրեմն կացի կովը եվ սկսան խոսիլ, ինքն ալ հետա կրկվեցավ, ես ալ հետա կրկվեցավ, եվ արդեն իսկ մեկ տարի հետո ամուսնացան։ Երեք զավակ ունեցանք, եվ հիմա չորս թոր ունինք, պարկ աստուծո, կոնե ինքը իր փլորտորները տեսավ, կոնե այդ մեկ մխիթարանքը ունի։ Հետաքրքրական է, մի բան մնա պետք եսեմ, ես հիմա վերջին օրերն էր, ինքը գիտեր թե պիտի մերներ, եվ գուզեմ սիրտը առնա, գուզեմ բան մսել, որ իրեն պիտի ուրախացնե, ինչ կն ասսել այդ բարակային, իրեն ասի թե, աղջիկ ջան, ես քեզ, ես քեզի շատ եմ սիրում, ես նորեն չեմ ամուսնանա։ Նայեցավ ինձ եւ ժպտեցավ, ասաց, ոչ ալ ես, եւ խնդաց։ Այնչափ սուկին մեջ չեմ, ինչքան գարոդի մեջը։ Հազարին արում 60-ին կահանած երմատրվեցա և ձրայած եմ ամերիկային մեջ Կենֆլայի Սուրբ Թովմաս եկեղեցին, Ռեյսին Վիսկանսին Սուրբ Մեսրոբ եկեղեցին, Սուրբ Ներսես Աստվածապանական ջեմարանին և նաև Ուոթերթաունի Սուրբ Փագոպ եկեղեցին, Մասաչուսեթս նահանգում Ուոթերթաուն Սուրբ Փագոպ եկեղեցին, որ մեր ամենեն մեծ եկեղեցին էր մեր թեմին մեջը, այնտեղ 30 տարի ծառայեցի որպես քահանա։ Գտչանամ փոխանցել մեր ժողովրդին մեր բաբենական հավատքը, վերջի վերջո ես իմ եկեղեցու շատ բան եմ բարդում, ես բարդավոր եմ իմ եկեղեցիս, որտև իմ եկեղեցիս տվավ ինձ ինքնությունը, իմ եկեղեցիս տվավ ինձ պատմությունը, իմ եկեղեցիս ինձ տվավ ընթացքը, բարյականությունը։ 1971-ին Էջմիածի մեջ պիտի ըլլար ժողովը, եկեղեցականների ժողով, և այն ժամանակվա եկեղեցականներ, որոնք շատ մեծ թիվը չեն, դրևս 35-40 Խորհրդային Միության զանազան կողմերից, և նաև այդ տարին առաջարկեցին, որ Սպյուրքից, հատկապես Ամերիկայից, երկու եկեղեցական կան, ես եղա այն երկու եկեղեցականներից մեկը, և ասեմ, սկիզբը ես չէի ուզեր գալ, 71 թվին դակավին Հայաստանը կոմունիստ երկիր էր, դակավին Սարա պատերազմը թե բավական զորավոր էր Ամերիկա և Խորհրդային Միության մեջ, և Հայաստան կամ և այն կոմունիստ երկիր մը, և այն ոտիվ շատ բան լսած էինք Հայաստանի մասին, բայց ասեմ, օտնավից երբ որ իջավ այդ բոլոր վերաբահումները փարատեցան, օտնավից իջա Արարատ լերը տեսա, և բան մի եղավ մեջս, ասիկա իմ բաբերիս երկիրն է, այսինքն հայը ինձ համար, հայը ես շատ չեմ հավատար արյան ցայն, որ գսեն, կամ այդպիսի բան գենսի և այլն, ինձ համար հայը, հայությունը կգայանա հիշատակին մեջը, այսինքն ես ունիմ նույն պատմությունը, ինչ որ թուն ունիս, այսինքն մեր հիշատակները նույնն են, ուրեմն երբ որ իջա Երևանի օդանավակայանում, Արարատ լերը տեսա, հասկացա, որ ասիկա իմ բաբերիս հայրենիքն է։ Այնադեն այդևս միտքիս մեջը թրած է, որ քոնի մի քիչ Հայաստան կամ աշխատեմ, ինչքանով որ գնամ, ինչ ձևով որ գտնամ, գիտեք Տրաստամատ Գանայանը Բոստումուն թաղված էր, և ես այդտեղ 30 տարի հովվությունների,
Եվ զավակները ուզեցին, որ իր մարմինը փոխադրեն Հայաստանում։ 2000 թվականին մայիս ամսվան մեջ եկանք եւ աբարանկացին, կոնդել թաղումը կատարեցին։ Այդ օրից ի վեր տարվան մեջ 8-9 ամիս հոսեմ, 3-4 ամիս Ամերիկա գմնամ ընտանիքիս մոտը, եւ ասեմ, որ Հայաստան գալով նախ եւ առաջ Խեգա արի հայ եկեղեցու երդասարտած շարժումին, որ հիմա ավելի մեծ բանի մն է վերածված, այսինքն սկիզբը գարկմը երդասարտած միությունների, եկեղեցիների, համայնքների երդասարտած միություններին, որ հիմա թեմական դարողություն ունի, հետո նաև ասուր արընտեր երդասարտների համար ուխտականացություններ կազմակերպած են, թասոխոսություններ, Սուրբ Գիրքի սերդողություններ, ճեմարանների մեջ թասոխոսություններ, եւ նաեւ հերուստացույցով, օրինակ հարցեր քահանայի շարքը գա կամ ռադիոյով, ռադիո վեմի միջոցով հոգևոր զրույցներ, եկեղեցիներին մեջ քարոզելով հոգևոր առանձնացման բահեր ունենալ, նաեւ սկսած է ավելի շատ հովվական գործունեություն մը։ 1895-ին թրկական չարտ եղավ Խարպերտում, եւ մեծ հորս դունը կանթեցին թուրքերը, եւ ուրեմն դունը պետք է վերաշինվեր։ Լսած է, որ Քովիքյուղի մեջ, որ Քույլուկը կոչվեր, որ հոնդե փողական քարոզիչներ եկած էին, եւ ով որ եկեղեցի գուկար եւ իրենց հետ կմիանար, իրենք տախտակ գուտային, որպեսի վերականգնեն իրենց դունը։ Մեծ հայրը, սորս հայրը, Թավիթ Տաստուրը, քնած եւ փողական դարձավ, ամեն գիրակի ժողովարան գերտար։ Հետո Ալևս չքնած, եւ քարոզիչ, երբ որ տեսավ, թե Թավիթ Տաստուրը մեծ հայրս չի քար, եկավ իրեն այցելություն տվավ եւ ասա, Թավիթ Տաստուր, ուր ես, ժողովարան չես քար, Ալևս, ինչ համար չես քար, ասա, բադվելի, Ալևս փեդի պետ չունեմ, միշտ իմ մեջս մնացել է հորս այդ հավատարմությունը, ինքը քոնի ինձ անիկա փոխանցեց, ես այդ բաները կուզեմ փոխանցել մեր երդասարտներին։ Հասկանալի, բայց նորին հոնդեղ մեկնություն պետք է։ Այդ տարին, որ ես եկա 92-ին, ես համ ուզեցի, որ իմ տղաս, որ այն ժամանակ 21 տարեկան էր և նոր շրջանավարտ եղած էր համալսարանից, իրեն համ ուզեցի, որ ամառը Հայաստան կա, գամավոր աշխատանք կնի այստեղ, ինքը չեր ուզեր գալ, ասա, որ լեզուն չեմ գիտեր, ինչ պիտի ենեմ, չարտ լված, փշրված երկիր մնե 1952-ին, ինչ պիտի ենեմ, ես, ասա, ես ծրագիր ունիմ, համոզեցի, չուզելով եկավ, 6-7 շաբաթ Հայաստան էր, վերադարձավ, օտնավիշտ դուրս ելավ, եսի, օխ, այս տղան ինձի պիտի հայու է, թե ինչու համար ինձ այդ երկիրը խրգեց իր եւ այն, օտնավից իջավ, ինձ նայեցավ եւ ասի, հա, պիտի սկսի, ռմբակոծումը պիտի սկսի հիմա, ասավ, հայրիկ ջան, հայրեն խոսեցավ, հայրիկ ջան, հետ պետք է երտամ, ինչու համար, ասավ, որովհետեւ այնտեղ կան քույրերս ու եղբայրներս, ուրեմն այդ մի գար ժամանակը, միջոցը զինք Հայաստանի մեջ, ինչպես որ 71 թվին 20 տարի առաջ ես փոխվեցա, ինքը փոխվեցավ, այսինքն ինչ որ ես չգրծա իրեն սորվեցնը 21 տարվան մեջ, մի ամիս Հայաստան զինք հայացուց, սո ինձ համար Հայաստանը այդ կարևորություն ունի։ Հորս ասած էի, որ հայրիկ ջան, եկուր ես քեզի շնտիլ տանիմ իր հայրենական գյուղներ, այսինքն այնտեղ, որ ծնած էր, մեծած էր, եւ ասավ, չեմ ուզեր երտալ, ասի, ինչու համար, ասավ, ես ինչու համար պիտի ուզեմ տեսնել այնտեղ, որ հայրս և մայրս սպանեցին, ասավ, ես Հայաստանը կուզեմ տեսնել, ինչու համար Հայաստանը կուզես տեսնել, ասավ, տղաս, ես կուզեմ երտալ գյուղը և տեսնել դադիգը ու բաբիգը իրենց տան առջև նստած իրար հետ վիճապանում են,
Հետո գուզեմ դեսնել փողոցում երեխեքը խաղում են հայերենով։ Գուզեմ պարկը մտնել գիշեր անց եւ այնտեղ անգյունը աղջիկը եւ տղամը տեսնեմ, որ իրար քրգած են եւ խոսում են սիրո խոսքեր հայերենով, հասկացա հյուրասածը։ Իրեն համար ավելի կարևորը հայությունն է, թե միայն աշխարհագրությունը տեսնել։ Ուրեմն այդ բանը ինքը ինձ փոխանցեց։ Ամենահայոց կաթողիկոսությունը ուր է։ Այստեղն է։ Քրիտկոտ լուսավորիչը ուր աշխատեցավ, Մեսրոպ Մաշտոցը ուր թաղվեցավ։ Ուրեմն այստեղ ուր որ դառնամ, իմ հավակականության ծննդավայրն է, այսին հողը եթե մի քիչ փորես, գելը անցյալից եկած կանցեր։ Ես ինչքան Բոստոն կամ Ամերիկան գսիրեմ, նորեն ես եկվոր եմ, իմ էկրանտ եմ, իմ արմատները սոնդեղ չեն, կում դունը սոսը։ Վերջի վերջով պիտի ուզեի, որ իմ զավակներիս կամ թորներիս մեկը, կոնե մեկը, այստեղ հաստատվի, որպեսի մեր Թավիթյան սերունդը այստեղ մնա և չգործվի օտարության մեջ։